այսօր կկատարենք մի քանի փորձեր։ Այս փորձին անհրաժեշտ է ամանի հեղուկ, ականջի չոփիկ, թուղթ, սկուտեղով ջուր։ Առաջինը մենք թղթից նավակ կսարքենք։ Եվ ահա ստացանք մեր նավակը։ Եվ հիմա կվերցնենք ականջի չոփիկը։ Ականջի չոփիկի օգնությամբ ամանի հեղուկը ենք նավակի վրա։ Եվ հիմա կդնենք ջրի մեջ։ Նավակները և հիմա շարժվեցին։ Եվ հիմա մենք կկատարենք երկրորդ փորձը։ Այս փորձին անհրաժեշտ է օճառի հեղուկ, շիշ, ռեզին, խոնավ անձեռոցիկ, քուաշ։ Եվ ես վերջել եմ վերցի, որ կարողանեմ քսել խոնավ անձեռոցիկի վրա։ Եվ առաջինը մենք կներկենք խոնավ անձեռոցիկը։ Եվ հիմա ռեզինի օգնությամբ խոնավ անձեռոցիկի ներկված մասը կփաթաթենք շշի վրա։ Եվ հիմա մենք կփաթաթենք օճառաջրի մեջ։ Եվ հիմա կփչենք։ Եվ հիմա մենք կկատարենք երրորդ փորձը։ Այս փորձին անհրաժեշտ է կես բաժակ ջուր, գդակ, ափսե, սոդա, կիտրոնի աղ, քուաշ։ Եվ հիմա մենք սոդան կլցնենք ափսեի մեջ։ Եվ հիմա սոդայի վրից էլ մենք մի քանի տեղից կլցնենք քուաշ։ Հիմա մենք կվերցնենք ափսեի մեջի սոդան և կլցնենք քուաշի վրա։ Եվ հիմա մենք կվերցնենք կիտրոնի աղը և կլցնենք ջրի մեջ։ Եվ հիմա կվերցնենք մեր ստացած նյութը և կլցնենք սոդայի վրա։ Ոնց տեսնեք, սաղ տակը պղպղջակներ են եղել։ Որը շատ սիրուն է երևում, որ մոտիկից նայեք։ Եվ հիմա մենք կկատարենք ամենավերջին փորձը, որը չորրորդ փորձն է։
Այս փորձին մեզ անհրաժեշտ կլինի պրինցիպկա, օճառ, ափսե եւ ջուր։ Եվ հիմա մենք կվերցնենք ջուրը եւ կլցնենք ափսեի մեջ։ Հետո պրինցիպկան տարածում ենք ջրի ողջ մակերեսով։ Եվ հիմա մենք կվերցնենք ամանի հեղուկը եւ կլցնենք ամանի կենտրոնին։ Երբ մենք լցրեցինք ամանի հեղուկը, պրինցիպկան գնաց ամանի եզրերը։ Տեսեք։